Ինսունական թվականներին ուժային երամարտական պաշտոնական անվանումով powerlifting-ն իշ ուրույն տեղն էր Գյումրիի մարզաձևերի ցուցակում, սակայն մի քանի տարի անց այն դարձավ պատմություն։ Ուշուշ 20-ամյա դատարից հետո անձնաստարվա աշնանը Դավիթ Պետրոսյանի ջանքերով վերածնվեց մարզաձևը։ Այսօր արդեն տարբեր ժամերի շուրջ 120-ամյա իրենց կարողություններն են կատարելագործում ձգումներ եւ սեղմում պարկած դիրքից վարժություններում։ Հասկանալի է, այս փոքրիկ ժամանակական հատվածը բավարար եղավ միայն Հայաստանի powerlifting-ի պաշտոնական առաջնությանը մասնակցելու համար։ Եվ արդյունքները գոհացուցիչ են։ Տարբեր քաշային կարգերում մեծ ասակների ու պատարիների տարիքային խմբերում նվաճվել է 13 մրցանակ։ Հաջողություններն այսպես նկարագրեց Հայաստանի powerlifting-ի հավաքականի ատամ Դավիթ Պետրոսյանը։ Մրցումներում անընդմեջ մեջ մասնակցեցինք մեր Գյումրվա թիմով։ Բավականին բարդ մրցումներ էին, քանի որ մասնակցում էին ավելի քան 170 մարզիկներ։ Մենք մասնակցեցինք 14 մարզիկ մարզուհիներով, ունեինք 3 աղջիկներ նաև։ Կարողացանք նվաճել 7 առաջին հորիզոնականի եւ 6 երկրորդ հորիզոնականի մեդալներ։ Նաև ունեցանք բացարձակ հաղթող ցակում վարժությունում Թարմիրազյան Մակարը, ով կարողացավ սահմանել Հայաստանի նոր ռեկորդ։ Ցավոք, Հայաստանի ռեկորդագիր 60 կիլոգրամ քաշային Մակար Թարմիրազյանը չէր մասնակցում բարձումներին ու հնարավորություն չունեցավ խոսելու նրա մրցելույթների մասին։ Առավելևս, որ 190 կիլոգրամ ծածրածորի փոքում իսկական սենսացիա էր։ 75 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող Դավիթ Պետրոսյանն առանձնացրեց այդ մարզիկներին, որոնք իրենց բարձր կողմերով դրսևորեցին Երևանյան մրցասպառեզում։ Այդ մարզիկներն են 60 կիլոգրամ քաշային Արախ Ռոյանը, որը սեղմում պարկած դիրքից մրցաձևով արձանագրեց 95 կիլոգրամ։ Իսկ ձգումների ժամանակ 165 կիլոգրամ ցուցանիշը։ 52 կիլոգրամ քաշային Էդիկ Խաչատրյանը փայլած 85 կիլոգրամ արջուկով սեղմում պարկած դիրքից վարժությունում։ Կրտսեր տարիքի պատարիների մեջ առանձնացավ Յուրա և Գոյակ։ Մայիսին կայանալու է աշխարհի առաջնությունն Ուկրաինայում և Հայաստանի հավաքականի կազմում այդ հեղինակավոր մրցումներին մասնակցության հայտ են ստացել Դավիթ Պետրոսյանն ու նրա անձնական բարձիչ Արթուր Ավետիսյանը։ Սպասելիքները շատ մեծ են, քանի որ ամեն կնով աշխատելու ենք, որպեսզի աշխարհի առաջնությունում միայն ու միայն հաղթանակներ ունենանք։ Ամեն կնով կաշխատենք, որպեսզի կարողանանք լավ արդյունքներով հետ վերադառնանք։ Հաջողություն մաղթենք մեր պատվիրակներին եւ հուսանք, որ Ուկրաինայից վերադառնալուց հետո նրանք ասելիք կունենան։ Իդեպ Դավիթը նաեւ Բալթյան երկրների բացարձակ չեմպիոնն ու ռեկորդակիրն է։ Սամվել Աղայան, Տիգրան Կասապյան, Օրակից։